Պայի խմբերը եւ դրանց խոնարհումը։ Ֆրանսերենում բայը 3 խմբ են լինում՝ առաջին, երկրորդ եւ երրորդ։ Առաջին խմբի բայերը դրանքային բոլոր բայերն են, որոնք ունեն ԵՂ վերջավորություն։ Բացառություն են կազմում մի շարք բայեր, որոնցից են ալեղը, որ ձևով նման է առաջին խմբին, այսինքն ունի ինքը ԵՂ վերջավորություն, նման է ինքը վերջավորությամբ առաջին խմբի բայերին, սակայն ինքը երրորդ խմբի բայ է։ ԵՂ վերջավորության բոլոր բայերը ֆրանսերենում դրանք երկրորդ խմբի բայերն են։ Ամենաբարդ, ուրեմն, բայերը թե իրենց խոնարհումով, թե վերջավորությունով դրանք երրորդ խմբի բայերն են, որոնք ունեն հստակ վերջավորություն ու ունեն հստակ խոնարհման ձև։ Երրորդ խմբի բայերը ունեն տարբեր վերջավորություններ, դրանցից են ղ, է, ի, ղ, ու, աղ, օնդղ, անդղ եւ այլն։ Ուրեմն, հիշում ենք, այսինքն, որ բոլոր այն բայերը, որոնք ԵՂ վերջավորությունն են, սրանք առաջին խումբ են, ԻՂ վերջավորությունով սրանք երկրորդ խումբ են։ Հիմա առաջին խմբի բայերը խոնարհվելու ժամանակ ներկայով, այսինքն փխեզանով խոնարհվելիս ստանում են Ժ-ի դեպքում Ե վերջավորություն։ Ուրեմն, նայում ենք այստեղ, ուրեմն, չգիտեմ, երբեք ինչքանով գերեվա այստեղ։ Առաջին խմբի բայերը, ուրեմն, փխեզանով ներկայով խոնարհելիս Ժ-ի դեպքում ստանում են Ե վերջավորություն, Տ-ի դեպքում Ս, Իլ, Էլի, Եզակի քրի դեպքում Ե։ Հոգնակի թվում նույնի համար դառնում է օն, օնս, այսինքն կա ONS գրվում է, կարծում ենք օնս։ Ֆույ դեպքում Ս, Իլ, Էլ, արդեն հոգնակի թվում Ն, Տ, որ կարծում ենք։ Հիմա նայում ենք երեք օրինակը, վերցնում ենք մեր գրքերում այդ դրված էր ղ գյաղ դ բայը, որ նշանակում է նայել։ Տեսնում ենք բայը ինքը ունի ԵՂ վերջավորություն, բայի ուղիղ ձևը, ուրեմն տեսեք երեք ֆրանսերենում բայի ուղիղ ձևը ասում ենք ինֆինիտիվ, ուրեմն գրվում է ին ֆ, ին ի տ ի ֆ, բայց ասում ենք ինֆինիտիվ, այսինքն դա մեր բայի ուղիղ ձևն է։ Հիմա տեսեք ղ գյաղ դ են, իրա ուղիղ ձևը գրվում է ղ է գ ա ղ դ ե ղ։ Ուրեմն նայում ենք այստեղ նորից, գրվում է այսպես ղ գյաղ դ, սա մեր բայի ուղիղ ձևն է, այսինքն մեր բայի ինֆինիտիվը։ Ուրեմն տեսեք բայի ուղիղ ձևից այս դեպքում առաջին խմբի բայը ղ գյաղ դ նշանակում է նայել, նորից եմ ասում։ Տեսեք ինչ ենք անում, խոնարհելու ժամանակ եզակի թվում առաջին դեմքի ժամանակ, այսինքն մեր Ժ-ի ժամանակ մի հատ Ղ տարը հանում ենք, մնում է Ե։ Տ-ի ժամանակ այս մեր Ե տարին ավելացնում ենք մի հատ Ս տար, իլելը էլի ասում եմ ձևով նման է առաջին դեմքին, այսինքն Ժ-ին, էլի Ղ գյաղ դ-ի Ղ տարը հանում ենք, մնում է Ե տարը։ Հիմա ինչ ենք անում հոգնակի թվի ժամանակ, այսինքն նույն դեպքում մեր Ղ գյաղ դ-ի արդեն ԵՂ վերջավորությունը հանում ենք ամբողջությամբ, դից հետո ավելացնում ենք նույն համապատասխան վերջավորություն, այսինքն ons, ons։ Ուի դեպքում էլի նույնը, ԵՂ վերջավորությունը ամբողջությամբ դուրս է գալիս, ավելանում է դից հետո իրա Ս վերջավորությունը, կարծում ենք ղ գյաղ դ, իլ էլ հոգնակի դեպքում էլի նույն ձև, ԵՂ վերջավորությունը ամբողջությամբ դուրս է գալիս, ավելացնում ենք Ն-ը տ։ Ու կարծում ենք այսպես ԺՂ գյաղ դ, ՏՂ գյաղ դ, իլ էլ ղ գյաղ դ, այս եզակի թվում օգնակին նու ղ գյաղ դոն, վու ղ գյաղ դ, իլ էլ ղ գյաղ դ, էլի այստեղ տեսեք օգնակի թիվ իլ էլը նման է եզակի թվի կարդալու ձևին, Ն-ը տ-ն վերջավորությունը գրում ենք, բայց չեն կարդում, կարդում ենք էլի ղ գյաղ դ։ Այսքանը պարզ էր ինձ թվում է։ Հիմա ուրեմն ինչ վերաբերվում է մեր երկրորդ խմբի բայերին, արդեն ասացի, որ երկրորդ խմբի բայերը դրանք այն բայերն են, որոնք ունեն ԻՂ վերջավորությունը։ Ուրեմն, եղեք նման բայերից են, օրինակի համար ֆինիր, որ նշանակում է ավարտել, վերջացնել, ղուժիր, կարմրել, գրանդիր, մեծանալ ու համել աճել իմաստու ունի, ֆլորիր, եղեք ուրեմն ծաղկել իմաստել ունի, ջրել է լավել շատ, եւ շուազիր, նշանակում է ընտրել, իհարկե սրանք ամբողջ շարքը չի այդ բայերի, ուղղակի մի քանի օրինակ։ Ձեր 23 էջում այս բայերը տրված են, ուրեմն գրքից նայում եք, որ գրելու ձևը ճիշտ լինի ձեր մոտ։ Ուրեմն տեսեք երեխեք, երկրորդ խմբի բայերը ինչքանով են նման առաջին խմբի բայերին։ Խոնարելու ժամանակ, ուրեմն առաջին խմբի բայերի դեպքում դառնում էր, ուրեմն ղն հանում ենք, Ժ-ի դեպքում դառնում էր Ե, Տ-ի դեպքում դառնում էր Ս, Ի-ի դեպքում դառնում էր Ե։ Հիմա երկրորդ խմբի բայերն էլ այս առումով որոշակի նմանություն ունեն առաջին խմբի բայերին։
Երկրորդ խմբի բայերը, ուրեմն եղեք եզակի թվում խոնարելի, սօրինակի համար եկեք վերցնենք ֆինիղ բայը, ուրեմն ֆինիղը նշանակում է, ասեցի արդեն, նշանակում է վերջացնել, ուրեմն առաջին խմբի բայերի դեպքում ասեցի արդեն, որ եթե բայը եղ վերջավորություն ունի, սա բայի ուղիղ ձևն է, այսինքն նրա ինֆինիտիվը։ Հիմա այստեղ է նույնը, այս ֆինիղը իղ վերջավորությունով բայի եթե տեսակ, այս էլի այդ բայի ինֆինիտիվն է, այսինքն բայի ուղիղ ձևը։ Հիմա տեսեք տարբերությունը որն է, այնտեղ ժ-ի դեպքում ղ-ն հանում ենք, մի հատ էտ առել մնում, չէ՞։ Այստեղ դառնում է այսպես արդեն, ժ-ի դեպքում դառնում է իս, տու-ի դեպքում էլ է դառնում իս, իլ էլ եզակի թվում դառնում է իտ, այսինքն հայում ենք այստեղ, այսինքն դառնում է այսպես, ժ էլի դեպքում իս, տու-ի դեպքում իս, արդեն իլի էլի դեպքում եզակի թիվը դառնում է իտ։ Հիմա ուրեմն տեսեք, այստեղ հիմնական խնդիրը, հիմնական դժվարությունը կարելի ասել, կապված է սրանց հոգնակի թվերի հետ։ Դժվարը ինչ առումով, ուրեմն վերջավորությունները մնում է նույնը, հոգնակի թվում ուրեմն էլի նուն ունի օնս վերջավորությունը, վուն ունի էզ, իլ էլը ունեն ենտ վերջավորությունը։ Հիմա տարբերությունը նրանում է կայանում, որ կոնկրետ էս ֆինիղ բայի դեպքում, երեխեք ջան, ուրեմն նույն դեպքում արդեն ոչ թե գրում ենք ֆինոն, այլ արդեն դառնում է ֆինիսոն։ Հիմա սպասեք, էսա ուրեմն նույնն էլ վուի դեպքում դառնում է ֆինիսե, իլ էլի դեպքում դառնում է ֆինիսենտ, ենտ։ Այն ենք էստեղ, այս էսպես դառնում է, ուրեմն ոչ թե այսինքն գրենք ֆինոն, օնսն չէ, արդեն իր վերջավորությունը դառնում է այսպես, ֆինիսոն, ֆինիսե, ֆինիսենտ։ Լավ, նայում ենք էլի էստեղ, ուրեմն եղեք ջան, չգիտեմ ինչքանով է երևում, դառնում է այսինքն ժ ֆինի, կարդում ենք այսպես, գրում է ֆինիս, կարդացում է ֆինի, ժ ֆինի, տու ֆինի, էլի գրում է ֆինիս, կարդացում է ֆինի, իլ էլ ֆինի, այսինքն ուրեմն եզակի թվում կարդալու ձևը բոլորին է նույնն է, կարդացում է ֆինի, ուղղակի գրվում է առաջին երկրորդ դեմքը, այսինքն ժեն տուն ֆինիս, երրորդ դեմքը իլ էլ ֆինիտ։ Հիմա հոգնակի թվում արդեն կարդում ենք նու ֆինիսոն, վու ֆինիսե, իլ էլ ֆինիս, այստեղ էլի ենը գրվում է, բայց արդեն չի կարդացվում նույնը։ Հիմա քանի որ ասացի, որ երրորդ խմբի բայերը դրանք անկանոն բայեր են, հստակ վերջավորություն, հստակ խոնարհման կանոն չունեն, դրանք առանձին դասաժամով կանդրադառնանք հենց կոնկրետ երրորդ խմբի բայերին։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր տնային աշխատանքներին, 26 էջի, վարժություն 9, 10 և 13-ը։ Ուրեմն տեսեք, վարժություն 9-ում երեխեք բայերը ձեր դրված են արդեն խոնարհված տարբերակներով, դուք տեսնում եք նախադասության մեջ, ուրեմն գտնում եք բայերը ու իրանց ինֆինիտիվը գրում, այսինքն այդ բայի ուղիղ ձևը։ 10-րդ վարժությունում տրված են բայեր, ուրեմն ասեմ առաջին հերթին, որ այս բոլոր բայերի հայերեն տարբերակը իմանում եք, այսինքն բայը գրեցիք, դուք իրանց թարգմանությունները իմանում եք։ 10-րդ վարժությունում եղեք 3 հատ սյունակ եք գծում, կամ կարա ուղղակի իրար տակից նշեք, գրում եք առաջին խմբի բայեր, երկրորդ խմբի, երրորդ խմբի։ Այս մեր 10-րդ վարժությունից ընտրում եք, տեսնում եք բայերը, կարդում եք, տեսնում եք, եթե առաջին խումբա նշում եք առաջին խմբի տակ, եթե երկրորդ, երկրորդ խմբի, եթե երրորդ, երրորդ խմբի տակ եք նշում։ Ուրեմն ինչ վերաբերվում է 13-րդ վարժությանը, այստեղ էլ նախադասություններ տրված են, ուրեմն փակագծերում մեր ունենք բայերը, արդեն այս դեպքում էլ բայն իր ինֆինիտիվով, այսինքն ուղիղ ձևով է տրված, դուք բայը պետք է խոնարհեք ճիշտ դեմքով։ Ուրեմն այստեղ ունենք բայեր, օրինակի համար ավուաղը, ֆեղը, որ այս են երրորդ խմբի բացառություն կազմող բայերն երեխեք, ես սրանց մինչև արձակուրդները արդեն ուրեմն տվել եմ, որ դուք այս բայերը անգիր իմանաք, եթե տեսնում եք, որ չեք հիշում, բացում եք ձեր 17 էջը, ուրեմն այս բայերը մի մասը 17 էջում են, 17-18 էջերում տված են այս բայերի խոնարհման նման օրինակներ։ Այստեղ ուրեմն դուք ունեք ալեղ բայը, որ էլի նշած էր այնտեղ, ու ունեք ֆեղ բայը։ Ուրեմն նայում եք քրեականությունը, գրում անց եք կասնում ձեր տետրերում, էլի եմ ասում, սովորում եք հայերեն թարգմանությունը բոլոր բառերի, իմանում եք, տնայինները գրում եք, եթե ինչ-որ անհասկանալի հարցեր լինում է, արդեն դիմում եք ինձ։